Գլխի ծանր վիրավորում, որից հետո բժիշկները 4 ամիս շարունակ պայքարում էին նրա կյանքի համար, հետո ստիպված էր նորից խոսել սովորել. Անդրեյ Շելեմա, մայրահայուհի, հայրը ռուս. Արամազ Ջոկատի ազատամարտիկ, Արցախյան 3 պատերազմների մասնակից, արիության ասպետ. 16 տարեկանում երկրաշարժից ընտանը ժամեր անց Գյումրիում էր, օգնելու ինչով կարող է. 17 տարեկանում որպես կամավոր Արցախ մեկնեց. Առաջին անգամ, որ ես Վերտայլոտովիչը ոտը շնչեցի, նայեցի շուրջը, ծարեր, ծառեր, ասեցի ես հողի համար ես անգամ կյանքս կզոհաբերեմ. Ոտնենքան մակուր էր, ոչ որ չէրիկ էր. Պատերազմի ավարտից և զինադատարից հետո Անդրեյը մեկնում է Ռուսաստան, հետո Ղազախստան, բայց չկարողացավ մնալ. Աշխարի ամենալավ տեղը սա էր, հետ եկավ։ Ապրիլյան պատերազմի հենց առաջին օրը մարտական ընկերների հետ Արցախ մեկնեց։ Հրադադարից հետո, սակայն չշտապեց տուն։ 45 օր դիրքերից չէր իջնում, ես երեխեքին ոնց թողնեմ։ 2020 թվականի հուլիսյան դեպքերին էլ տանը չնստեց։ Մարտական գործողություններին չմասնակցեց, բայց գյուղում կազմ ու պատրաստ սպասում էին։ Հուլիսյան դեպքերին հաջորդեց Արցախյան 44-օրյա պատերազմը։ 3 պատերազմների մասնակից եմ, բայց տենց ռմբակոծություն չէի տեսել։ Զգում էի, որ ես անգամ հետ չեմ գալու։ Դրա համար զանգեցի կնոջս, ասեցի. Լարիս, ինձ կներես, ես հետ չեմ գա։ Հոկտեմբերի 2-ին Անդրեյը Մատաղիսի ջրամբարից ոչ հեռու ծանր վիրավորվում է։ Հսկա բեկորը խրվել էր ծաղավարտի մեջ։ Կյանքում առաջին անգամ կասկա դրեցի, ինձ փրկեց, որ չլիներ, գլուխս տարել էր։ Հետո արդեն երկարատև վերականգնողական բուժումն էր, որը դեռ շարունակվում է։ Բայց հիմա էլ հանգիստ նստել չի կարող, երբ սամանին անհանգիստ է։ Չի կարող ոչ միայն մարտական ընկերներին, այլև զինվորական մասնագիտություն ընտրած ավագ որդուն մենակ թողնել։ Ես պիտի զովվեի, ոչ թե 18 տարեկան երեխեն։ Ես երաբլուր չեմ գնացել մինչև հիմա։ Ես ամաչում եմ տղերքից, որ իրենց այրան վրա թուրքն է քայլում։ Եթե ես այդ հողերը հետ վերցնեմ, հպարտորեն կգնամ, կասեմ, տղերք, ձեր մուրը ես ստուցեցի։ Ազգությամբ ռուս ազատամարտիկ, ով 30 տարի շարունակ կռվում է Հայաստանի համար, վստահ է, հատուցման օրը գալու է։